Հանրապետության կազմում կազմող քաղաքական ուժերի ելք դաշինքի, Հոյիդայի և Ծառուկյան դաշինքի նախընտրական ծրագրերի միավորում, վավերացրած որոշակի համապատասխան փաստաթղթով հուշագրավ կամ մեկ այլ, որպես քաղաքական փաստաթուղթ, որը նաև պատկերացում կտար այն մասին, թե ով, որ քաղաքական ուժն է այս փաստաթղթի քաղաքական պատասխանատուն։ Ներկայացվածը կարծում եմ ոչ թե կառավարության ծրագիր է, այլ ընդամենը ուղերձ միայն, կարելի ասել պրեամբուլա։ Ձեր լավագույն մտադրությունների հավաստիքը, որոնք իրականացնելու ոչ մի կոնկրետ քայլ, գործիք, մեխանիզմ, հայեցակարգ, հիմնադրույթ, ուղի, ձև, օրինակ, թիվ, չափ կամ չափորոշիչ նսված չէ։ Արդեն այդ փաստը ստիպում է մտածել, որ ծրագրի հեղինակները դեռևս հեռու են պատկերացումներից, թե ինչպես են պետությունը կառավարում։ Ցավոք, ձեր կառավարությունը անփորձ է։ Սակայն Հայաստանի նախորդ կառավարությունները ունեն կուտակած փորձ, և պետք չէ հեղափոխականորեն ամեն ինչ մերժել ու գրողից օծն ուղարկել։ Պետությունը կառավարելը լուրջ գործ է, որ սիրուց, համերաշխությունից, նվիրումից բացի կառավարության անդամներից պահանջում է գիտելիք, իմացություն, կազմակերպչական ունակություններ, ինչպես նաև երկրի տնտեսության իմացություն ու զարգացման հեռանկարների պատկերացում։ Այս ծրագիրը պատկերացում չի տալիս Հայաստանի տնտեսական ներուժի մասին, նույնիսկ չի թվարկվել, չի գույքագրվել, ինչ կա, ինչ չկա։ Այս ծրագրով Հայաստանի Հանրապետությունը հեռու չի գնա։ Գլխավոր ուղղությունն ու գործիքը պոպուլիզմն է, որը մասամբ բացատրվում է հանրային աջակցությունը չկորցնելու ցանկությամբ, բայց ավաղ, պոպուլիզմը չի դառնում աշխատատեղ, չի դառնում կենսաթոշակի ու նպաստի բարձրացման հնարավորություն։ Ծրագրի մեխը կոռուպցիայի դեմ պայքարն է, հրաշալի գաղափար, խիստ անհրաժեշտ տնտեսության առողջացման համար։ Երկիրը և տնտեսությունը զարգացնելու համար, այո, կոռուպցիայի դեմ պայքարը կարևոր ուղղություն է և կարևոր աջակցություն, բայց չպետք է անտեսվի տնտեսության ոլորտների և առաջին հերթին արդյունաբերության զարգացումը։ Կան ծրագրում կոնկրետ և առարկայական բաներ արդյունաբերության ճյուղերի վերաբերյալ, էներգետիկայի, տրանսպորտի, մազերի համաչափ զարգացման և այլը, ես չգտա։ Թույլ տվեք հարցնել. Ինչպես են աշխատելու նախարարությունները կառավարության նման ծրագրով, որը նույնն է առանց գործնեության ծրագրի։ Հեղափոխության գաղափարների իրագործումը որպես մշտական քաղաքական իրողություն, ինչպես նշված է ծրագրում։ Որպես առաջնահերթություն կառավարությունն առանձնացրել է բարձր տեխնոլոգիաների, գյուղատնտեսության, զբոսաշրջության և միանգամից այլ ուղղությունների զարգացումը։ Շատ կարևոր, բայց ներողություն եմ խնդրում, շատ աղքատիկ պատկերացում առաջնահերթությունների մասին, և դարձյալ ցավով պիտի արձանագրեմ, որ նշված ուղություններով էլ ծրագիրը որևէ ռեալ առարկայական հայացակարգային քայլ չի մատնանշում։ Գուցե ձեզ համար շատ սրտամոտ է թեման, բայց հավատացեք, որ հեղափոխությունը, նույնիսկ հայկականը, Թավշեն, տեսարժան վայր չէ, որ զբոսաշրջիկ բերի Հայաստան։ Զբոսաշրջության զարգացման համար բոլորովին այլ իրավիճակ են պետք, ինֆրակառուցվածքներ, էժան հյուրանոցներ, ցուցադրության վայրերի պատշաճ տեսք և այլ բաներ, բայց ոչ հեղափոխության էյֆորիա։ Էյֆորիայի մասին ծրագրում շատ է խոսվում երջանկության մասին, այս դահլիճում ևս շատ խոսվեց, այո, մարդիկ պետք է երջանիկ լինեն, բայց աշխարի ոչ մի կառավարություն, նույնիսկ գերզարգացած երկրների, չի կարողացել և չի կարող մարդկանց ծրագրված երջանիկ դարձնել։ Վարչապետ ընտրվելուց հետո իմ առաջին գործը լինելու է երկրի բնականոն կյանքի ապահովումը բոլոր ոլորտներում, և դրան զուգընթաց կառավարությունը պետք է ձեռնարկի նաև լրջագույն բարեփոխումներ։ Սա ձեր հայտարարությունն է ազգային ժողովի դահլիճում վարչապետ ընտրվելիս։ Սրա ծրագիրը պիտի բերած լինեիք հիմա։ Ուստի արդարացի հարց,
Ինչու ծրագրում չկան հիմնական բարեփոխումների ուղղությունները եւ գործողությունները։ Որևէ լուրջ խորքային վերլուծության հիման վրա գրված սոցիալական խնդիրների մասին, կենսաթոշակներ, նպաստներ, հոսանքի, գազի, ջրի, գին, բնակության համար կարևորագույն առողջապահական խնդիրներ, իսկ ինչ էլ որ գրված է, կծկտուր, ընդհանուր դատողություններ, սիրողական մակարդակով, առանց կոնկրետ եւ մասնագիտական խորացման, կքննարկվի, ուշադրության կենտրոնում կպահենք նորանոր քայլեր կամ դրամատիկ ջանքեր։ Եվ ոչ մի տեղ չկա, թե ինչպես եք անելու, ինչպես եք իրագործելու այս հրաշալի ցանկությունների հավաքածուն։ Այսպես է կառավարությունը պատկերացնում բնականոն կյանքն ու լրջագույն բարեփոխումները։ Ներեգություն եմ խնդրում, բայց նույնիսկ ամենաժամանակավոր եւ ամենաանցումային կառավարությունը չպետք է իրեն նման կիսատ պարտություն թույլ տա։ Ընդհանրապես ամբողջ ծրագրից այն տպավորությունն է ստեղծվում, որ կառավարությունը մինչև արտահերտ ընտրությունները առաջիկա առավելագույնը 1 տարում, ինչպես գրված է ծրագրում, առկա բազմաթիվ կոնկրետ խնդիրներ լուծելու փոխարեն զբաղվելու է ոտքից գլուխ բարոյախոսությամբ ու հանրային արհամարանքի ու դատապարտման գործընթացներով առ այն մարդիկ, որ հեղափոխության հրապարակներում ու փողոցներում չեն եղել, ուրեմն նոր Հայաստանի քաղաքացի չեն։ Եվ վերջապես առաքելության մասին, զինված ուժերի։ Թույլ տվեք հարցնել, մեծամասնության բանակում չծառայած լինելով, ինչպես եւ ինչի հիման վրա պատկերացրիք զինվորի եւ սպայի զգացողությունը։ Ինչից որոշեցիք, որ յուրաքանչյուր սպա, ենթասպա ու շարքային այսուհետ պետք է առաջնորդվի պետության ու ժողովրդի առաջ ունեցած պատմական առաքելության գիտակցումով։ Ինչու եք մտածում, որ միջև ձեր գալը չէին առաջնորդվում։ Բանակի մասին իշարս այլ հարցերի մեկ հարց, պան վարչապետ, եւ այս դահլիճում իբրև պատգամավոր եւ հանրահավաքներում դուք բազմիցս հստակ եւ հատու պահանջում ու հայտարարում եք, որ հայոց հաղթանակած բանակում պիտի բացարձակապես բացառվի ներքնաշորերի, հիգիենիկ պիտույքների եւ այլ խնդիրները։ Այն ժամանակ դուք ընդդիմություն էիք, այսօր վարչապետ, ու ձեր բերած ծրագրում այդ բացարձակապես բացառելը վերածվել է մի մեղմ նախադասության։ Ժամկետային զին ծառայողների պատշաճ եւ ամբողջական նյութական բավարարումը կազմակերպել այնպես, որ ժամկետային զին ծառայողների ծնողները ստիպված չլինեն շոշափելի մասնակցություն ունենալ այդ գործընթացին։ Շոշափելին ո՞րն է համարվելու։ Եվ թույլ տվեք հարցնել, ծանր է իշխանության գլխարկը, քննադատելը ավելի հեշտ է։ Հարգարժան գործընկերներ, կառավարության 29 էջանոց ծրագրում դուք կտեսնեք բազմաթիվ հակասություններ եւ կազուսներ, դարձյալ ցավոք։ Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ լինելով ես չեմ կարող կառավարության ծրագրի մասին ելույթս, որ սկսել էի իբրև պարզապես ՀՀ քաղաքացի, չավարտել իբրև կուսակցական։ Որպես քաղաքական դիրքորոշում ստիպված եմ արձանագրել, մեզ ներկայացված է փաստաթուղթ, որ փայլուն վկայությունն է գործող կառավարության մակերեսային վերաբերմունքի, կառավարության գործնեության, ինչու ոչ պետության նկատմամբ։ Որևէ ոլորտում չի զգացվում ոլորտի մասին պատկերացում ունեցող մարդու մասնագետի ներկայություն։ Ցավոք, ամբողջ ծրագիրը երկակի տպավորություն է թողնում։ Ինչ որ հատվածներ մեջբերված են ինչ որ տեղերից, նախկինում հարց ու պատասխանի ժամանակ ազնվություն ունեի գոնե նշելու նախորդ կառավարության ծրագրերի շարունակականության մասին, ինչ որ հատվածներ ստեղծվել են հեղափոխական պաթոսի վրա եւ արժանի են թերթի հոդվածի կամ հանրահավաքի։ Պարոն վարչապետ, այս դահլիճում դուք իբրև ընդդիմադիր պարբերաբար ունեցել եք տպավորիչ ելույթներ, այսօր դառնալով վարչապետ դուք կտրուկ փոխել եք ձեր սկզբունքները։ Այո, ես ի նկատի ունեմ արտաքին քաղաքական ուղղվածությունները, որոնց մասին բազմաթիվ շատ է խոսվել, բայց Հայաստանի Հանրապետության վարկն ու հեղինակությունը միջազգային ասպարեզում միայն հեղափոխությամբ եւ հեղափոխության արդյունքներով չի որոշվում։ Պետությունը պետք է վարի կանխատեսելի ու կայուն քաղաքականություն, հուսալի գործընկեր եւ դաշնակից լինի։ Իսկ դուք արտաքին քաղաքականության մեջ կրկնելու եք այն, ինչ արել ենք մենք, այդ դեպքում ո՞րն է ձեր ներդրումը։ Այս հարցին կարող եք չպատասխանել, բայց մտածել պարտավոր եք։ Ամփոփեմ, Հայաստանի Հանրապետական կուսակցության խմբակցությունը իր քվեարկությամբ ձեզ հնարավորություն տվեց ընտրվելու, կտա հնարավորություն նաև աշխատելու ձեր ներկայացրած այս ծրագրով, որի հեղինակը դուք եք։ Անձամբ ես